1846 թվական հուլիս ամիս Թուրքիա Կոստանդնուպոլիս 40 հայեր, որոնց թվում էին Ամերիկայից եկած բողոքական միսիոներներ եւ հայ առաքելական եկեղեցու որոշ անդամներ, հիմնում են այսպես կոչված հայ ավետարանական եկեղեցին։ 1850 թվականի նոյեմբերի 27-ին հայ ավետարանականները պաշտոնական ճանաչում են ստանում Օսմանյան կայսրության սուլթան Աբդուլ Մեջիդի կողմից։ Հաստացի սա հայ եկեղեցում ռեֆորմիզմ սկսելու փորձ էր ու հայ բողոքական ռեֆորմիստներին աջակցում էին նաև ամերիկացի միսիոներները եւ հայ առաքելական եկեղեցում թաքնված բարենորոգչականները։ Այդ ժամանակաշրջանում Կոստանդնուպոլսի պատրիարքն էր Մաթեոս պատրիարք Չուխաչյանը, որը կտրականապես ոչ մի զիջումների չգնաց բարենորոգիչների առաջ, այլ ընդհակառակը գիտակցելով, որ մի շարք ճակերտավոր բարենորոգիչներ ծպտյալ հաճախում են հայ առաքելական եկեղեցի, բայց իրականում հետապնդում են բարենորոգության օրակարգ։ Ու այդպիսիներին բացահայտելու համար Մաթեոս պատրիարքը հարցումների մի թերթիկ է կազմում, որով պետք է հարցվածները խոստովանեին իրենց ուղղափառ դավանանքը։ Մասնավորապես պետք է հաստատեին, որ փրկությունը միայն հավատով չէ, այլ նաև բարի գործերով, զինվորյալ եկեղեցին անսխալական է, ընդունում են եկեղեցու 7 խորհուրդները, որոնք կարող են կատարել միայն ձեռնադրված հոգևորականները, մկրտությունը, հաղորդությունը, քահանայի մոտ խոստովանությունը պարտադիր եւ անհրաժեշտ պայման են փրկության համար։ Նա, ով սուրբ հաղորդությունը չի համարում Քրիստոսի ճշմարիտ արյուն եւ մարմին, հավիտենական դատապարտության ենթակա է։ Սուրբ Գույս Աստվածամոր եւ սրբերի բարեխոսությունն ընդունելի է Աստծո առջև։ Աստված հրաշքներ է գործում սրբերի մասունքների եւ Սուրբ Խաչի միջոցով։ Հավատալ եկեղեցուն նշանակում է հավատալ նրա խորհուրդներին, ինչպես նաև Սուրբ Ավանդությանը, որ ստացել ենք առաքյալներից եւ նրանց հաջորդած Սուրբ հայրերից։ Բնականաբար այս ամեն ինչին զուգահեռ պատրիարք Հայրը պահանջ էր դրել, որպիսի բարենորոգիչները ապաշխարեն, զղջան, վերադառնան Մայր եկեղեցի։ Ու էլի բնականաբար այս բոլոր պահանջները հեգնանքով բոլոր բարենորոգիչները մերժում են, պնդելով, որ իրենք ճշմարիտ քրիստոնյաներ են, ու արդեն ուրիշ ելք չունենալով Մաթեոս պատրիարքը 1846 թվականի հունիսի 21-ին բանադրում է բոլոր բարենորոգիչներին։ Իսկ արդեն 1861 թվականին որպես ամենայն հայոց կաթողիկոս Մաթեոս Ա. Կոնստանդնուպոլսեցին ապրիլի 25-ին կաթողիկոսական բանադրական կոնդակ է արձակում բոլոր բարենորոգիչների դեմ, որով նրանց հեռացնում է հայ եկեղեցուց, նզովքի տակ դնելով, մինչև նրանք չապաշխարեն եւ դարձի չգան Մայր եկեղեցի։ Մաթեոս առաջին կաթողիկոսը հայ եկեղեցուց վտարվածներին վերստին եկեղեցի ընդունելու համար նախապայման է դնում, որ նրանք զղջան, ընդունեն իրենց մոլոր ընթացքը եւ ետ վերադառնան առաքելական եկեղեցի, ընդունելով եկեղեցու վարդապետությունը եւ ծեսերը, ինչպես նաեւ սրբազան ավանդությունը։ Իսկ արդեն Գևորգ III կաթողիկոսի օրոք ավետարանականները առաջարկում են, որպիսի ընդգրկվեն հայ եկեղեցու շարքերը առանց փոխելու իրենց համոզմունքները։ Բնականաբար այս առաջարկը մերժվում է ու հետագայում արդեն Խրիմյան հայրիկ կաթողիկոսի օրոք նորից նույն առաջարկությունն են անում եւ որ կցանկանային, որպիսի իրենց քարոզիչներին ձեռնադրեր առաքելական եկեղեցին, բայց իրենք շարունակեին իրենց ինքնակամ գործունեությունը։ Բնականաբար նորից մերժվում են Խրիմյան հայրիկի կողմից ու նույնիսկ 1970-ական թվականներին Վազգեն առաջին վեհափառի օրոք ավետարանականները փորձեցին երկխոսության արդյունքում վերացնել իրենց նկատմամբ բանադրանքը, բայց Վազգեն առաջին կաթողիկոսը չվերացրեց բանադրանք նզովքը, որովհետև չէին վերացել դրա նախապայմանները ու միակ տարբերակը, որով որ կհանվեր բանադրանք նզովքը, դա պայմանների կատարումն էր, այսինքն երբ որ ավետարանական բարենորոգիչները ապաշխարեին, ետ կանգնեին իրենց մոլոր ընթացքից եւ վերադառնային Մայր եկեղեցի, այդ
այդ ժամանակ կվերացվեր նրանց նկատմամբ կիրառված բանադրանք նզովքը։ Ու հետևաբար մինչև այսօր էլ հանված չի ավետարանական բարենորոքիչների նզովք բանադրանքը, անաթեման, ու առհասարակ քրիստոնեության 2000 տարվա ընթացքում ցանկացած ռեֆորմիզմ, ցանկացած բարենորոգչություն ուղղակի տխրահարճակ վախճան է ունեցել հենց ռեֆորմիստների համար։ Հենց նույնը կարանք նայենք բողոքական շարժումը, որը որ սկսվեց 16-րդ դարում ու հետագայում վերածվեց ուղղակի աղետի հենց բարենորոգիչների համար, ու հենց ռեֆորմիստների շրջանում սկսվեցին աննկարագրելի պառակտումներ, ու հենց այսօր էլ մի փոքր բողոքական շարժումը ուսումնասիրելուց հետո կհասկանաք, թե ինչ է կատարվում բողոքականության մեջ։